Ցիները Պետրոս Ավետիսյան եւ ինչ կստացվի այստեղ Դիարասուբան է հարվածում եւ գոլ խաղի հաշիվը բացված է տեսեք ինչ նորից Առաքելյան Դիարասուբա կհասնի Հակոբյանը գնդակի 2-0 բալ գրացան է գրողում Արատի նորեկներից մեկը այստեղ կոպիտ սխալ Քարտաշյանի կողմից եւ գոլ գոլ բարեկամների 2-1 Պետրոս Ավետիսյանն է ստանում գնդակը այստեղ շրջվում եւ 11 մետրանոց հարված թե գոլ։ Մրցավարը նախ ցույց տվեց 11 մետրանոց նշակետը, իսկ հետո գրանցեց։ Փոխանցումը հետևում հարված եւ գոլ։ Օրբելի Համբարձումյան միայնակ էի թողել Փյունիկի պաշտպան։ Հետևենք վերջին րոպեներին խաղի Գևոր Քոանյան հարված եւ գոլ։